Այլ ընտրանկային ծառայության կարող է անցնել Հայաստանի Հանրապետության այն քաղաքացին, որի կրոնական դավանանքին կամ համոզմունքներին հակասում են ռազմական ստորաբաժանումներում զինվորական ծառայություն անցնելը, ինչպես նաև զենք կրելը, պահելը, պահպանելը և օգտագործելը։ Պարտադիր զինվորական ծառայություն անցնող Հայաստանի Հանրապետության քաղաքացին չի կարող հրաժարվել իր ծառայությունից և ընտրել այլ ընտրանկային ծառայություն։ Այլ ընտրանկային ծառայողին տրվում է ամսական դրամական բավարարում պարտադիր զինվորական ծառայության շարքային կազմի համար սահմանված չափով։ Այլ ընտրանկային ծառայություն անցած քաղաքացիները չեն կարող օրենքով սահմանված կարգով զենք կրելու, պահելու, պահպանելու և օգտագործելու իրավունք ստանալ, ինչպես նաև այնպիսի պետական պաշտոններ զբաղեցնել, որոնց վրա օրենսդրությամբ դրված են այնպիսի գործառույթներ, որոնք կապված են զենք կրելու, պահելու, պահպանելու և օգտագործելու հետ։ Այլ ընտրանկային զինվորական ծառայության ժամկետը սահմանվում է 36 ամիս, իսկ այլ ընտրանկային աշխատանքային ծառայության ժամկետը 42 ամիս։